Հորդորում եք գոնե հայերեն բառն օգտագործեք, որտեղ սուսը ադրբեջաներեն է, ասեք լռեք գոնե ձևի համար։ Իսկ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա Արիշակ Մանավազյանը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, եկել եմ խոսել նաև բուն մեր քաղաքացիական պայմանագիր խմբակցության տեխնացու Հայկ Կոնջորյանի, որտեղ դուք բավականին շեղվեցիք բովանդակությունից։ Հայկ Կոնջորյանը արդեն բավական երկար տարիներ է, ինչպես ինքը նշեց, 6-րդ, 7-րդ, 8-րդ, արդեն նաև 9-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր է։ 8-րդ գումարման ազգային ժողովում ղեկավարել է խմբակցությունը եւ շատ լավ է ղեկավարել եւ բարեհաջող, որի համար շնորհակալ ենք պարոն Կոնջորյանին։ Երկու օրվա քննարկումներում ես այդպես էլ չլսեցի որևէ հարց ուղղված պարոն Կոնջորյանի մասնագիտական կոմպետենտությանը։ Ոչ ոք չասեց, որ պարոն Կոնջորյանը այսինչ կամ այնինչ տեղում ձախողել է կամ, չգիտեմ, իր գործողություններում որևէ ձև սխալ է արել եւ չի կարող հավակնել ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնին։ Երբ նաեւ ինքը աչքի է ընկել իր այնպիսի գործողություններով, որը կասկածի տակ երբեք չի ընկել այնպիսի գործողություններ, որ կասկածի տակ կդնի իր մասնագիտական եւ քաղաքական հմտությունները։ Եվ ուրեմն ինչու ենք քննարկումները ծավալում պարոն Կոնջորյանի տեխնացությունից եւ մասնագիտական տրամաբանությունից դուրս, որովհետեւ ընդդիմությունը այլ բովանդակային առաջարկ կամ քննադատություն պարզապես չունի։ Եվ Հայկ Կոնջորյանի կնոջ պաշտոնավարումը ձեզ համար դարձրել է ուղղակի քաղաքական դրոշակ։ Եվ ըստ այդմ ուզում եմ հիշեցնել կրկին անգամ, որ Հայկ Կոնջորյանի կինը HiPost-ում նշանակվել է տնօրեն 2024 թվականին։ Հիմա 26 թվականի օգոստոս ամիսն է եւ 2 տարի հետո շատ մեծ արագությամբ արձագանքում ենք Հայկ Կոնջորյանի կնոջ տնօրենի նշանակմանը։ Եվ ձեզանից որևէ մեկը գնացել հետաքրքրվել է կամ հնչեց որևէ ելույթ HiPost-ում նրա կառավարման հմտությունների մասին։ Ես փորձել եմ որևէ հրապարակում գտնել, որտեղ հեշտ չի 3000 եւ ավելի աշխատակից ունենալ, այդքան բաժանմունքներ ունենալ եւ որևէ հրապարակում գտնեմ ոչ պրոֆեսիոնալ կառավարման մասին եւ ճիշտն ասած իսկապես չեմ գտել։ Հետևաբար, այստեղ հարցը այն չէ, որ Հայկ Կոնջորյանի կինը կոմպետենտ է իր պաշտոնին, թե ոչ, այլ հարցը այն է, որ Հայկ Կոնջորյանի կինն է։ Եվ ամենաաբսուրդը այս ամբողջ պատմության եւ այս երկու օրվա քննարկումների մեջ գիտեք որն է, երբ հեծի կառավարումը տապալած մարդիկ եկել են այստեղ խոսում են HiPost-ի կառավարումից։ Եվ պարոն Վարդևանյան, խոսում եք արդյունավետ կառավարումից, խոսում եք չափորոշիչներից։ Ձեր պահած հեծը ամենաանմխիթար վիճակում գտնվող կայանները եւ մալուխները տեսել ենք, պարոն Վարդևանյանին եմ դիմում, որտեվ ինքն էր խոսում, հա, լավ չեք լսել ձեր գործընկերոջը։ Եվ հիմա չեմ խոսելու հավելագրումներից, չեմ խոսելու տենդերները այս կողմ, այն կողմ մեջ անելուց, չեմ խոսելու աստղաբաշխական աշխատավարձերից, որը ուղիղ ազդեցություն է ունեցել էլեկտրաէներգիայի սակագնի վրա։ Կամ թույլ տվեք շարունակել, կամ հեծը 691 միլիոն դոլարի երաշխավորություն է տրամադրել Տաշիր ընկերությունների խմբի փոխկապակցված կազմակերպություններին, փաստացի ամբողջ հեծը երաշխավորել է ձեր ընկերությունների որպեսզի ձեր ընկերությունները շահավետ աշխատեն եւ գիտեք խնդիրը, որ նաեւ ձեր այստեղ Լիանա Մանուկյանը ոչ միայն արձագանքում տեղից, մի արձագանքեք։ Տվյալի սխալ է ըստ ձեզ, հետո կգրանցվեք, խոսեք, տեղից մի արձագանքեք։ Եվ ինչպես Լիանա Մանուկյանը այստեղից հնչեց, վերականգնեք Տիկի Մանավազյանի ժամանակը։ Եվ ինչպես Լիանա Մանուկյանը այստեղից հնչեց, ինքը եկել է մեծ բիզնեսից, ես կարծում եմ, որ այստեղ նստած ձեր խմբակցությունը բոլորն են եկել մեծ բիզնեսից եւ դա բոլորիս համար ակնհայտ է։ Երբ բովանդակությունից շեղվում ենք եւ Հայկ Կոնջորյանի տեխնացիան շուրջ
քննարկումը տեղափոխում ենք Հայ Փոստի կառավարման քննարկման դաշտ, պարոն Ղազինյան, փորձում եք նաև արդյունալ հեծի կառավարման շուրջ, թե ինչպես է կառավարել հեծը, ընդհանրապես կարող եք բացել եւ նայել, որ հեծը առաջին կիսամյակում հազար խոշոր հարկատուների շարքում 21-րդ տեղից բարելավել եւ հասել 13-րդ տեղը։ Վերջին 6 ամիս առաջի կիսամյակում Կամ ինչ կասեք այն մասին, որ վերջին 12 ամիսների ընթացքում հեծի տնօրենների խորհուրդը 12 ամսվա վարձատրությունը կազմել է 260 միլիոն դրամ։ Այն դեպքում, երբ խորհուրդը գեթ մեկ նիստ, մեկ նախաձեռնություն, մեկ քննարկում, որևէ բան չի դնում քննարկման, աբսուրդ է եւ անհարմար է։ Եվ պարոն Ֆարմանյան, ձեզ կխնդրեի ամենայն հարգանքով ձեր գիտական կոչումը եւ մենեջմենթի վերաբերյալ ձեր խորհուրդները օգնեիք օգտակար լիներ նաեւ հեծի կառավարման արդյունավետությանը։ Աբսուրդ է եւ անհարմար է քննարկել Հայկ Կոնջյանի կնոջ աշխատավարձը եւ Հայ Փոստի իր պաշտոնը այս համատեքստում նաեւ։ Ինչևէ Ցավալի է, որ բովանդակությունը թողել ենք եւ մի կողմ, իսկ այս բովանդակությունը, այսօրվա բովանդակությունը ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում Հայկ Կոնջորյանի թեկնածությունն է։ Ամփոփելով ասեմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը բնականաբար միաձայն կողմ է քվեարկելու իր առաջադրած թեկնածուին, իսկ պարոն Վարդևանյանը, քանի որ չասեց խմբակցության անունից ինչպես է քվեարկելու, կոչ եմ անում կողմ քվեարկել պարոն Կոնջորյանի թեկնածությանը։ Շնորհակալ եմ։ Արման կարգով հիմա չի կարող ասել քվեարկությունից առաջ